Ապրոպես դեր դիմ նորմերս դա ստանդարտ էր, ռոմելից կեխանաշի է դաներգինի, ուսխադես պոսական դեպլու աղտեպիսապի, ռոմելից առակցերս մեծ արմես չարջու էպշի, ռատա մեծ արմեմը գայիկվալիցինում, ես ար դաղլովի ոզտահատ ունտիանի մոտխովնար, ոմ էլի չէ են գուարս, դար ոմ ես իգնորերը պիշում խովաշից, ու դունակ իտնեպա ընտխանաշի ես էտ սախից պրոբլեմը։ Ես ոզտահատ ունտիանի Սակրեբուլոշի արա, այս արի պարլամենտիս պրերոգատիվա, պարլամենտիմա ունդա մի իղոս, դա սորը դիմի տովուտովոս պարլամենտիս իրով, պարլամենտիմա մի իղոս, իսետի կանոնեբի, ռոմելիչ չեսատրվես գաղտիսրով, ադամենիս Սայցը կոմերսանտ ջիզը նախե ինպորմացիարով տկեն ապիրեպ կարտուս այնուստիցիոչ գուպս սասամարդլոշի ուչիվոտ, ռոմ դազարև ուղթա ոջախեղ կոմպենսացիա։ Հիախ չու եմ ապիրեպ, իմիտորով եսենի արի են չու ենի ձմեբի, իմիտորով եսենի արի են չու ենի ծևրեբի, իմիտորով ամադամի են էպս ոջախեց, ամ սուլելուրի կանոնդեղ լուբիս գամու առավ, սաշուալետորով, ադոկատի դայիքիրավոն, դա ադոկատի ունը դայիքիրավոս մատմա օրգանիզացիա, ես արի պրոկավշիրի, դա միզբիոս դա ահեպիոս մատ իս կոնտեսացիա, ռոմելից մատ հեկուտին։ Այս ամիտոմար չու են իձուլեպում, մարկի առուչի ու սասամարդոշի առամեր կանոն դեպլովա այս է, շետգենիլի, որոմ սասամարդոմ ունա դա ադգինուս համդենի եպուտնուս կոնտեսացիա։ Ես որոմ կանոնս կոնտես դա ադգենիլի չու են աղարդավ